Սպիտի սակել ոգսասամարդոշի շետանի իրտն շեսանում շուանդում էվա, դա մի սախուծորձ է գամոտ անել է կանչին էվա, շինի սացքորը բինի չտակի շեսա։ Սախմցիպո ուսապտխոյումի Սամսախուրիս կոնտերորիստուլ ծենտրշի տակիրավուլիս շայարաղեպուլ կոնպլիկչի մոնացելովիս պակծ է միմ դինարևուս գամուծի էբա Սակարթոլոս Սիսկլի Սամախլիս կոդեկսիս ոտխաս միատ իսլամուրի սախամցիպոս իդեոլոգիաս։ Կամուծիեպիս պարգլեպշի որիատաս թխութմետից լիս թրամետ նոյմբերս թբիլիսիս Սակալակոս ասամարդոս միեր թերթմետի սացխորեբելի սախլիս չխրեկի շեսախեպ գանչին աղնիշնուլի գանչին է բիսապուծոլզ է, խվելը միթիթեպուլ միսամարձ է չխրեկա չատարդա։ Չխրեկի շետ է գատ ոտխիպիրի սացխորեբելի սախլեբիդան, խելխում բարեբի, ծեցասրոլի պիստոլետեբի, սաբրձոլո վազնեբի կոմպիուտերուլի մոցխո բիլոբեբի, ինտերնետ մոդեմեբի, բարաթեբի, նոուտբուկեբի, սխատոսխա լիտերատուրա, ինպորմացիս մատարեբելի էլիկտրոնուլի մոցխո բիլոբեբի, CD դա DVD դիսկեբի դա տերորիստուլի օրգանիզացիա, ոտխի պիրի դահակավս։ Աղնիշնուլ պիրեպս բրալից առադգինը ծակարթոլոս Սիսկլի Սամախլիս կոդեքսիս որաս ոզդամետեքսմետ է մուխլիս մեորի նացելիտ։ Դակավոբուլի պիրեպիս տերորիստուլ օրգանիզացիա ավշիր զեմ կոպիս սխապիրեպիս մխիլեպիսադա մատմիմատ Սիսկլի Սամարդլեբրիվի դեղնիս գանխործիելեպիս միզնիտ։